Աշխատանքային քննարկումներ, կարևոր պարային իրադարձության նախապատրաստություն, տոնական բարձր տրամադրություն, թեժ պայքար, մրցակցություն, հույզեր և հաղթանակի բերկրանք։ Երևանում Առնո Բաբաջանյան համերգասրահում օգոստոսի 3-ին տեղի ունեցավ Հերիթեյջ Պարի և Մշակույթի կենտրոնի կողմից կազմակերպված նախադեպը չունեցող Պարի փառատոնը։ Հայաստանի տարբեր տարածաշրջաններից ընտրված 8 պարային խմբերը մրցեցին միմյանց հետ, արժանանալով պատվոգրերի, իսկ լավագույն 3-ը մրցանակից բացի նաև դրամական պարգևի։ Եվ մասնակիցներ, մենք այսօր հավաքվել ենք այս գեղեցիկ դահլիճում, որպեսզի նշենք Անդրանիկ Heritage Dance and Culture Festival-ը, որի կազմակերպիչներն են Նարինե Պետրոսյանը և Գագիկ Թադևոսյանը Լոս Անջելեսից։ Good evening, dear guests, jury and participants. We are here today to celebrate the premiere of Heritage Dance and Culture Festival, organized by Narine Petrosyan and Gagik Tatevosyan from Los Angeles. Եվ հիմա գեղեցկուհի Կարինե Խաչատրյանը ձեզ կներկայացնի այսօրվա մասնակից թիմերին. And now, beautiful Կարինե Խաչատրյան will announce today's participant groups. Ձեզ ողջունում եմ բոլորին, սիրելի հյուրեր, ժյուրի և մասնակիցներ։ Անչափ ուրախ ենք ձեզ տեսնելու Heritage Dance and Cultural Festival-ին։ Այսպիսով եկեք ջերմ ծափահարություններով էլ ողջունենք մեր այսօրվա մասնակիցներին։ Նախ որտեղից իմացաք այս փառատոնի մասին եւ ինչպես ստացվեց, հա, ձեր մասնակցությունը։ Ահա, ուրեմն Heritage Dance Studio-ն, որը գտնվում է Միացյալ Նահանգներում Լոս Անջելեսում, տեղեկացրեց մրցույթի մասին եւ սկսվեց հայտագրման փուլ, որին որ պետք է պարային համույթները ուղարկեին վիդեո տարբերակ, նկարներ պետք է ուղարկեին համույթից, այսպես կադրեր, հա, որոնք որ ցույց կտային համույթի մասին, համույթի մասին որովից է տեղեկություն, որով պարզ կլիներ, թե որ խմբերն են արդեն անցնում եզրափակիչ փուլ, այսինքն եզրափակիչ փուլը ոչ թե ինքը կայացել է դիտումով եւ ընտրությամբ, եւ այդպես մենք անցել ենք եզրափակիչ փուլ 8 լավագույն պարային խմբերի միջև, մարզային, այսպես մարզային պարային համույթների միջև անցել ենք եզրափակիչ փուլ, որի համար շատ շնորհակալ ենք, շատ ուրախ ենք, ողջունում ենք բոլոր պարային կոլեկտիվներին։ Ինչ ակնկալիքներ կան առհասարակ նման փառատոններից եւ ինչ է տալիս պարային խմբերին։ Պարային խմբերին նախ սա նորություն է ինձ համար, որովհետեւ այստեղ ֆեստիվալներ շատ են լինում եւ արտասահմանից եւ Հայաստանից։ Սա տարբերվում է նրանով, որ կոնկրետ ընտրություն արդեն իսկ կատարվել է, ոչ թե ինչ-որ փուլեր են եղել, հետաքրքրություն կա արդեն իսկ, եւ երեխաների համար սա ավելի մատչելի տարբերակ է, որպիսի ծանոթանան և դրսում հայկական դպրոցները ինչպես են ելույթ ունենում, և այստեղ բավականին ուժեղ արդեն իսկ ընտրված կոլեկտիվների մեջ իրենք կարող են դրսևորվել, դա իմ կարծիքով շատ մեծ բավականություն կստանան երեխաները։ Բացի դա, այնտեղ բարեգործական է նաև, պետք է գումար տրամադրվի, այսպես ասած, ուժեղ պարային համույթներին, և շատ կուզենամ, որպեսզի որ խումբը, որը չունի միջոցներ, բայց ունի լավ պարային որակներ, նա հաղթող լինի։ Երեխաները
եկել են այսօր մեծ ոգևորվածությամբ, արդեն 5 տարվա խումբ է մեր խումբը։ Այսօր եկել ենք մասնակցելու այս գեղեցիկ կազմակերպված միջոցառմանը եւ հուսանք մեծ տրամադրությամբ կգնանք տուն։ Մենք նույնպես մեր Թադևոսյան Պարարվեստի կենտրոնը նույնպես հրավեր է ստացել մասնակցության։ Մենք այդտեղից ենք ծանոթացել այս կազմակերպության հետ եւ շատ մեծ ոգևորվածությամբ ուզում ենք մասնակցություն ունենալ։ Ինչ ակնկալիքներ ունեք փառատոնից։ Փառատոնից մենք առանձնահատուկ ակնկալիքներ չունենք այն առումով, մենք չենք եկել այստեղ պարտադիր հաղթանակելու, մենք եկել ենք այստեղ մեծ ոգևորվածությամբ, մենք ուղղակի ուզում ենք, որպեսզի մեր կենտրոնի երեխաները կարողանան գեղեցիկ մասնակցություն ունենալ այս միջոցառմանը։ Ակնկալիքը միայն նա է, որ մեծ ոգևորվածությամբ լինի, կողմապահություն չլինի, երեխաները չկոտրվեն, որ եպեսի իրանք մնացել են վերջին պլանում այս կողմ այն կողմ, բայց ակնկալիքները առանձնապես ինչ-որ բան չունեն այստեղ։ Եվ փառատոնը ունի նաև բարեգործական բաղադրիչ, կուզեի սրան էլ անդրադառնալ, որքանով է կարևոր այն այսօր պարային խմբերի համար հայաստանյան։ Իմ կարծիքով շատ մեծ դեր եւ նշանակություն ունի, քանի որ այսօր մենք պարապում ենք շատ սուղ պայմաններում, ծնողները մեծ դժվարությունների միջով անցնելով եւ ընդհանրապես մեր պարարվեստը մի փոքր ունի զարգացում եւ Հայաստանում եւ դրսում, բայց չունենալով պայմաններ աշխատելու, պարապելու, չունենալով կահավորված տարածք, ակնկալիքը իմ կարծիքով կլինի այդտեղ, որպեսզի այս բարեգործական փառատոններում մենք մասնակցություն ունենալով կարողանանք նանք, չգիտեմ, ինչ որ բան քաղենք, ինչ որ բանով օգտակար լինեն այս կազմակերպություններին, որ ինչպես գիտեք դուք, այսօրվա մրցույթին հաղթող խմբերը որպես դրամական պարգևներ են ստանում, հենց ակնկալիքը իմ կարծիքով հենց այստեղ է շեշտադրվում, որ կցանկանայինք, որ մենք էլ ունենայինք այդտեղից որոշակի ինչ որ մի մաս, որպեսզի կարողանանք երեխաների համար ստեղծել լավ պայմաններ, որովհետև նրանք շատ սիրով են պարապում։ Կարելի ասել, որ այս փառատոնը նաև նոր դուր է բացում պարային խմբերի համար։ Կարելի ասել, որովհետև Հայաստանի Հանրապետություն առաջին անգամ է նման բարեգործական ծրագիր այն էլ դրսից եկած, որ կազմակերպվում է, ճիշտ է, շատ են լինում կազմակերպված միջոցառումներ, բայց այս բարեգործական հիմնադրամի կազմակերպած միջոցառումը մեծ ներդրում կունենա ու առաջինն է Հայաստանում։ Փառատոնի մասին իմացել եմ իմ լավ ընկեր Գագիկ Թադևոսյանից, ով հիմա աշխատում է Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքի Heritage Պարարվեստի դպրոցում տեղեկացրել եմ մեզ եւ ես ներկայացրել եմ հայտը եւ արդեն ընդունվել եմ այդ 8 մասնակից խմբերից մեկը։ Շատ ողջունում եմ այս ընդհանուր փառատոնը, այս նախաձեռնությունը, այս ծրագիրը, որովհետեւ այս ծրագրերը նախառաջին երեխաներին տալիս են բարձր մակարդակ, բարձր որակ, ոգևորվածություն եւ ամենաառաջինը դեպի հաղթանակ եւ դեպի նպատակ, այդ ուղղվածության իրականություն, որ ամեն մեկը իր մեջ մտածում է, որ սա մրցույթ է եւ ոչ թե մենք այստեղ պատերազմում ենք, այլ մենք բոլորը ստեղ ընկերներ ենք, բոլոր ղեկավարներին ես անձամբ ճանաչում եմ, բոլորը այդ գոլիստերում եւ բեմում ենք ընկերներ ենք, բայց երեխաները եւ իմ ընկերները, այսինքն երեխան իրար հետ լավ ընկերներ են, բայց այստեղ արդեն գնում է դեպի մրցութային հարթակ, որը որ շատ ողջունելի է։ Նախ ասեմ, որ համերգային ծրագիրը ունի նաև բարեգործական բնույթ, որը որ առավել ևս ողջունելու է, որովհետև երևի նման ծրագրեր շատ քիչ մարդիկ են ընդհանուր իրականացնում։ Ամեն դեպքում սա մրցույթ է եւ ինչ ակնկալիքներ ունեք արդյունքների։ Ես վստահ եմ եւ համոզված եմ, որ ես ամուրջը լինելու արդարության մեջ, իսկ ակնկալիքների մասին չեմ կարա հիմա ասեմ, միչեւ որ վերջնական ելույթները արդեն ունենան բոլոր խմբերը, այդ ժամանակը որոշի ժյուրին։ Ես չեմ ասի, ես այս կոմ, ես այն կոմ, կամ առաջի կամ երկրորդ կամ երրորդ կամ ութերորդ հրոզանական, թող որոշի ժյուրին եւ հույսով եմ, որ ամեն ինչը լինելու է արդար, համոզված եմ, ոչ թե հույսով։ Փառատոնի մասին իմացանք համացանցով, այնուհետև երբ որ համացանցով տեսանք եւ հասկացանք, որ կազմակերպիչները հիմնականում անաչառ մարդիկ են, հա, Heritage խմբի հետ ծանոթ եմ շատ վաղուց, հա, գործնայությանը, ցանկություն ունեցա անպայման մասնակցելու եւ խմբին, այսպես ասեմ, հա, ադրենալինով երեխաներից լցնելու, ինչպես նաեւ խմբում խումբս գեղեցիկ ներկայացնելու, հա։ Նման փառատոն մրցույթները ինչ է տալիս պարային խմբերին եւ ինչով է կարեւոր։ Առաջինը իհարկե փորձ, բեմի
բոլոր կանոններին ենթարկվելու, բոլոր կանոնները սեփական հոգու ներդաշնակելու միջոց է սա, հա, նման փառատոնները, եւ երեխաները արդեն առողջ մրցակցությունից իրենք էլ թևավորվում են, եւ ես մակրագործող, հա, պարարվեստ կոչված աշխարհի, այս զարմանահրաշ աշխարհի մեջ երեխաները մտնում են արդեն այն ակնկալիքով, որ իրենք մակրագործվելու են։ Իսկ նման փառատոների մասնակցությունը երեխաներին տալիս է փորձ եւ ավելի ուժ հոգեկան եւ ֆիզիկական ներուժ, որ ավելի լավ պատրաստվեն, որովհետեւ ամեն մի փառատոն իր կնիքը թողնում է երեխայի եւ հոգեկան աշխարհի վրա եւ առհասարակ։ Մրցույթը ունի նաեւ բարեգործական բաղադրիչ, որքանով է սա կարեւոր հատկապես մարզային պարային խմբերի համար։ Իհարկե, մարզային պարային խմբերը շատ-շատ խնդիրներ ունեն, վերցնենք առաջին հենց սոցիալականը եւ տեղի փորձը։ Մենք ներկայացնում ենք Արարատի մարզի Ղուկասավան համայնքը, տեղ ունենալու, հա, պարապորձերը պատշաճ կերպով անցկացնելու խնդիր ունեինք, եւ այդ պատճառով երեխաները այնքան են սիրում պարարվեստը, որ Ղուկասավանից իրենք տաքսիներով փոքրիկները 8 տարեկանից սկսած գալիս հասնում են Երևան, եւ որոշ ժամանակաշրջան մենք Երևանում փորձերը անցկացնում ենք, միչեւ մեր հիմնական տեղը կգտնենք։ Նաեւ մարզերի պարախմբերը ունեն հակուստի հետ կապված խնդիր, ամեն մի ծնող ունակ չի, իզորու չի, հա, այսպես ասեմ, պրոֆեսիոնալ գրագետ, ազգագրական, թե տեղայնացված, հա, զարդանախշերով, ամեն մի տարածաշրջան ունի իրեն բնորոշ տարազը, հա, եւ ամեն մի ծնող ուղակի զուտ զարդանախշերը վերցնում, կպցնում են տարազների վրա, եւ պրոֆեսիոնալ տարազ կարելը պարզապես կապված է ահռելի գումարների հետ։ Մարզային խմբերը զերծ են այդ ամեն ինչից ցավոք սրտի։ Մենք անում ենք մեր միջոցները միայն։ Ինչ ակնկալիքներ ունեք այս մրցույթի արդյունքների։ Անկեղծ գտնվեմ, ակնկալիքը հաղթանակն է, սակայն մենակ այն, որ մենք առաջինն ենք մասնակցում եւ առաջին մասնակիցն ենք համարվում այս Heritage մրցույթ փառատոնի, ինքս իմ անձնական կարծիքն եմ ասում, մենք արդենիս հաղթել ենք։ Ինչի, որովհետեւ սա գրվում է պատմության մեջ, սա ունենալու է նաեւ շարունակական բնույթ, ինչպես որ հարգելի Նարինեն ասաց, եւ հետագայում անպայման մենք ունենանք մեր մասնակցությունը էլի նմանատիպ տարբեր փառատոնների։ Արդեն երկրորդ համարն է, հա, եթե չեմ սխալվում, ձեր պարային խումբը ելույթ ունեցավ, ինչ տպավորություններ ունեք փառատոնի ընթացքից։ Անկեղծ ասած, տպավորությունները շատ-շատ մեծ են, ոգևորությունս, թևերս ավելի են աճել, սրանից հետո ավելի ոգևորված եւ ավելի ոգով ենք աշխատելու երեխաների հետ, ու համոզված եմ, որ արդեն հաջորդ փառատոնին ավելի լավ ենք ներկայանալու, ու չգիտեմ, արդեն հենց բուն հաղթանակի համար։ Առաջինը շատ հետաքրքիր է, առաջինը մտածում ենք, որ կարևորը հաղթանակած ենք, քանի որ անցել ենք, եւ հետաքրքիր է ամեն պահը, չգիտեմ, զգում եմ, որ թեժ մրցակցություն է գնում, որովհետեւ լուրջ պարախմբեր են այստեղ, հա, կան եւ մի քանի տարվա խմբեր կան եւ փոքրիկ պարախմբեր, որ 1-2 տարեկան են, մենք ինքներս 2 տարեկան ենք, հոկտեմբերի 20-ին տոնելու ենք, եւ այսպես ասեմ, թեժ մրցակցություն է գնում, լավ խմբեր են հավաքված, բոլորին ի սրտե հաջողություն եմ մաղթում, աստված բոլորիս զորավի, հաղթանակը բոլորինն է։ Իմացա, դուք Heritage-ի սաներից եք, հա, որքան ժամանակ է պարում եք այնտեղ եւ ինչ կասեք ընդհանրապես, հա, ձեր բարի կենտրոնի մասին։ 4 stars, շատ լավ տեղ է բարի համար։ Ես ինձ շատ եմ սիրում բարի, լրիվ կյանքս բարի է, բրեկա մեզ նանի բարի տեղը, ես շատ սիրեցի։ Ես բարի շատ եմ սիրում, մեզ նայն են շատ եմ սիրում, լավ բարեր ամեզի թույս տալի ու մենք սովորում ենք։ Ձեր պարուսեսների մասին ինչ կասեք։ Մեզ նայն են շատ լավնա, շատ սիրունը մեր հետ, շատ լավ բարողը, և միստր Գրեգոր շատ լավ բարողը, ինքը մեր հետ շատ լավ աղնում։ Ձեր սիրուն Heritage-ի պարուսեսներին։ Yes, հա։ Ձեր երեխաները փաստորեն հաճախում են Heritage, հա, պարային կենտրոն։ Կուզեի այս մասին, հա, ձեր կարծիքը։ Երեխաները արդեն մոտավորապես 4 տարի է հաճախում են Նարինեի մոտ։ Շատ ուրախ ենք, շատ գեղեցիկ, շատ շնորհքով, շատ լավ վերաբերմունքով։ Միասին շատ-շատ տեղեր ենք այցելել, Վաշինգտոն եղանք, Փարիզ եղանք, այս տարի այստեղ ենք, այս փառատոնին ենք մասնակցում, եւ հույսով եմ, որ մյուս տարի մեր 5-ամյակն է լինելու, կգանք Հայաստան։ Նայնեի մասին կասեմ, որ շատ հիացած ենք, շատ լավ թիչրա, շատ լավ ուսուցիչ, եւ սրտով, եւ հոգով,
վերաբերմունքը արտակարգ, միստեր Գրեգին մոտավորապես մի երկու տարի գիտենք արդեն, իրանից էլ շատ գոհ ենք, շատ ուրախ ենք, ինչ ասեմ, ամենալավ բաներն եմ տեսնում բարի մեջ, կապված միս Նայնեի ու միստեր Գրեգի հետ։ Հուսով եմ, որ մյուս տարի արդեն որ գանք ավելի մեր պարը ցույց կտանք, անմիջապես մերը կտեսնեք և շատ ուրախ կանցնի։ Այսօր հանդիսատեսի կարգավիճակում եք, որպես։ Այո, այսօր հանդիսատեսի կարգավիճակում եմ, միայն ոչ հանդիսատեսի, երևի կասեմ հարազատի կարգավիճակով, որով այս հերիտեջը մերն է, մենք միս Նայնեի հետ միասին այստեղ ենք անցկացնելու այս ամեն ինչը։ Ես եկել եմ Արագածուտնի մարզի, Փալփի գյուղից, եկել եմ մասնակցելու այս գեղեցիկ միջոցառմանը։ Բավական ժամանակ է, հա, Գագիկը Միացյալ Նահանգներում է և մեծ գործունեություն է ծավալում։ Հպարտություն եք զգում, ինչ զգացումներ կան առհասարակ։ Իհարկե, բոլորը միասին։ Եվ հպարտություն, եւ ուրախ եմ, որ զբաղվում են բարեգործությամբ, ինչու ոչ։ Իհարկե շատ կարևոր է, որովհետև այս ամեն ինչի մեջով մենք անցել ենք մինչ այսօր, ու շատ եմ կարևորում այդ ամենը, այս ազգանվեր, այս արվեստանվեր, այսպես ասեմ, հա, այս գործը։ Գագիկ, ինչ եք համոզելու վերադառնալ հայրենիք։ Դա իր կամքն է, ամեն դեպքում ինձ թվում է նա չի հեռացել հայրենիքից, ամեն դեպքում ազգանվեր գործ է անում։
սիրելիներս, շատ հուզված եմ, շատ զգացված եմ եւ խոնարհվում եմ ձեր բոլորի առջև, բոլորդ եկել եք տարբեր շրջաններից, դժվար, այս շոկ, այս տրանսպորտով քիչ քաղաք հասել եք, ես հիացած եմ բոլորի ոգևորությամբ, ես տեսա, որ դուք աշակերտներ եք, բայց այսօր դուք եք իմ աշակերտները։ Ուզում եմ ասել, այստեղ հաղթողներ եւ պարտվողներ չկան, ընդամենը կան մրցանակիրներ։ Մենք ունենք 4 կատեգորիա, որոնք բաժանված են իրենց կարգապահության, իրենց արտիստիկ օրիգինալիթիի մեջ, նաեւ իրենց պատրաստակամության եւ ոգեվորության վրա են գնահատում, եւ այդ ամեն ինչը շատ դեմոկրատիվ ձևով են կարել։ Չկան կողմնապահություններ երեխաներ, հանգարց չընկճվեք, լավ։ Հաղթողը նաև կմասնակցի մեր մյուս տարվա օպերայում կանալիք համերգին, հաղթողը այլևս չի կարող մասնակցել մեր երկրորդ փառատոնին, եւ մյուս խմբերը կարող են մասնակցել եւ ավելի հզոր եւ ուժեղացած հետ գալ։ Ուրեմն մենք ունենք 8 գեղարվեստական ղեկավար, բոլոր ղեկավարները ունեին պարուստույցներ, ես խոնարհվում եմ ձեր առջև, բոլորդ շատ նեղ պայմաններում, բայց պահում եք մեր պարարվեստը բարձունքներում։ Ես ուզում եմ ձեզ ասել, սիրելիներս, որ արվեստը դա աշխարհի առաջնորդն է, եւ արվեստագետներն են, որ էվալուացիա են տալիս աշխարհին։ Եվ այսօր ավելի շատ հայկական պարերն էին, բայց մենք ինտերնացիոնալ ֆեստիվալ ենք, մեր հայ պարը շատ գեղեցիկ է, լավ է, նաև գնահատվում են այն պարերը, որոնք հայկական չեն, ես շատ ուրախ եմ։ Այսպիսով բեմ կհրավիրեմ մեր գեղարվեստական ղեկավարներին, իրանք բոլորը դիպլոմներ ունեն, այնուհետև կհայտարենք ով է գրավել առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերը, լավ։ Միգուցե Գագիկը խոսք ունի Թադևոսյան։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս այս հաղթանակի համար, սա արդեն հաղթանակ է, կապ չունի թե ով է լավագույնը։ Շնորհակալություն ձեզ ծնողներ, որ մեր շրջաններում կողմ եք, պարին կողմ եք, որ պահպանենք մեր պարը, պարարվեստը, ազգայինը, ժողովրդականը, այլ ազգերի պարարվեստը։ Շնորհակալություն։ Ես հուզված եմ Արմենի պարային համույթի ելույթներով, 3 պար, 3-ն է հիասքանչ, Կոտայքի մարզ Խաղակ Աբովյան, գեղարվեստական ղեկավար Արմեն Բորյան։ Եթե նորից փոքրանամ ու ինձ մայրիկս տանի պարի, այսինքն այդ պարտականությունը, որ բոլորդ կրում եք ծնողներով, դա շաբաթը 2 անգամա 3 անգամա նորից անի, ես կգրանցվեմ Ծիրանի ծարի պարախմբում, և կպարեմ այնտեղ։ Արարատի մարզ, Գյուղու Կասավան, գեղարվեստական ղեկավար Անահիտ Աղաբեկյան։ Ուրեմն մյուս խումբը Գյումրից է, Վարդևանյան պարի թատրոն։ Ու շատ հետաքրքիր է, որ միակ խումբն է, որ ողջ է Գյումրի և ոգևորվածությունը ամենավերևում է։ Մյուս խումբը
նորաստեղծ խում եւ բավականին լավ, շատ գեղեցիկ են ձեր աղջիկները, պարոն ապրեք աղջիկներ, Մելքոնյան եւ Փարոս Պարային համույթներ, Արմավիրի մարզ, Գյուղ Գրավա, Ջրավա, դերասական ղեկավար Նայնե Մելքոնյան. Խումբը շատ հարազատ է մեզ, քանի որ մեր բալետ մաստրը նույնպես Հարվից է, ուրեմն դիմավորենք Տաթևոսյան արվեստի կենտրոն Արագածոտն մարզ Գյուղ Հարվի։ Ուրեմն այս մյուս խումբը այդպիսի պարճ պարեցին իրանք, որ ժողովուրդը ուղակի սնդ ոգեշնչված իրանց հետ համատեղ չպարեց, և այնտեղ մի հատ փոքրիկ տղակա, ես իրան անդամ ուզում եմ համբուրեմ թուշիկները, Այգեք Պարարվեստի ստուդիա, Արմավիրի մարզ, Գյուղ Այգեք։ Եկե շատ կարճ ժամանակում համպատրաստից մեզ միացավ մի նաև մեր 9-րդ խումբը, որով 8-րդ խումբը դուրս եկել ութնյակից, Տաթև Դան Ստուրիա, Արագածոտնի մարզ, գեղարվեստական ղեկավար Տաթև Ավագյան։ Բայց հաղթական ոգով ոչ մեկին չզիջող ասպարային համույթ Գոտայքի մարզ, Խաղաղ Չարենցավան, գերասական ղեկավար Ծավեր Խաչատուրի։ Եմ ասում, հաղթողներ և պարտվողներ չկա, բոլորս այսօր հաղթել ենք։ Նորից եմ ասում, ես խոնարհվում եմ ձեր առջև, երեխաներ, ճանաչեցի ձեր ղեկավարներին մի քանի օր առաջ, բայց ճանաչեցի ձեզ բեմի վրա այսօր, և ես հպարտանում եմ, որ մեր գալիք սերունդը ավելի հզոր և ավելի ուժեղ է, լավ, դուք առաջնորդում եք մեր պարարվեստը։ Ուրեմն երրորդ տեղ մրցանակ ստանում է ասպարային համույթը։ Տեղի մրցանակը ստանում է մեր սիրելի Արմենի պարային համույթը։
Ekshitev եւ դրամական 250,000 դրամ, ցանկանայի որ դա դոլար լիներ։ Հանձնում ենք։ Իսկ բոլորը դա արդեն գիտեք, դա որ խումբն է, եթե դուք լինեք ժյուրի ներկայացուցիչները, դուք այդ խմբին կպարգեք։ Միգուցե ես հիմնադրել եմ եւ մի ընկեր Գագիկը եւ ես կազմակերպել ենք, բայց այս ամենի հետեւում կանգնած է մի հզոր համայնք Լոս Անջելոսում, դա մեր ծնողներն են, մեր Բարի ստուդիայի ծնողներն են։ Ես իրանց կգնամ, իրանք բոլորը կդիտեն սա, շնորհակալություն կհայտնեմ, որ մեզ հնարավորություն ընձեռվեց գալ եւ տեսնել, թե ինչ առաջխաղացում ունի հայ պարարվեստը։ Ես շնորհակալ եմ իմ ծնողներին, շնորհակալ եմ մեր կազմակերպիչներին, այնտեղ ունենք 6-7 մեր ամենալավ ընկերները, որոնք կազմակերպել են։ Շնորհակալ եմ Մարգարիտա Գայսերյանին եւ իմ գեղեցկուհու Կարինեին, որ կարողացան երկու լեզվով վարել այսօրվա երեկոն։ Իհարկե շնորհակալ եմ Գագիկ Թադևոսյանին և ամենաշատը շնորհակալ եմ ձեզ բոլորին։ Նախ շնորհավորում եմ ձեզ, ինչ զգացողություններ ունեք այս պահին, հա, արդեն հաղթանակած։ Շնորհակալություն շնորհավորանքի համար, զգացողությունները շատ մեծ են, առաջին տեղ հաղթել 8 պարային խմբերի միջև, բնականաբար շատ ոգևորող եւ շատ կարեւոր մրցանակ է մեզ համար։ Կուզեմ նշեմ մրցույթից, հա, մրցույթը ինչ տվեց մեզ։ Նմանատիպ մրցույթները նախ նշեմ, որ Հայաստանում շատ պիտի լինեն, ինչը շատ քիչ է։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել կազմակերպիչներին նմանատիպ հրաշալի միջոցառում կազմակերպելու անցկացնելու համար, եւ մրցույթը եւ ղեկավարներին եւ խմբերին եւ խմբի երեխաներին տալիս է մեծ ոգևորվածություն, ինչի արդյունքում մեր աշխատանքը կրկնապատկվում է եւ կարողանում ենք քայլ առ քայլ ավելի առաջ գնանք եւ կարողանանք մեր հայ պարարվեստը ավելի բարձր ասպարեզներում ներկայացնենք, ինչպես նաեւ կարողանում ենք ներկայացնենք միջազգային հարթակներում, որի արդյունքում նորից ունենում ենք ի ուրախություն մեզ հաղթանակներ, որը նաև մեր երկրի անունն է, Հայաստանի անունն է, ամբողջ աշխարհով մեկ։ Ինչի վրա եք ծախսելու գումարը։ Գումարը միանշանակ ծախսելու ենք երեխաների հագուստների վրա, արդեն ունենք նախատեսած որոշակի հագուստի մոդելներ, որը պատրաստում ենք ծնողների օգնությունով կարենք, բայց այս պարագայում արդեն կօգտագործենք նվիրատվությունը։ Սպասենք ձեզ նաև Heritage-ի մյուս փառատոններին։ Միանշանակ, նախ եթե տեղեկացված եք ծրագրից, մյուս փառատոններին մենք չենք կարող մասնակցել որպես հաղթողում, բայց հաջորդ տարի 2020 թվականի ամռանը արդեն Օպերային բալետի ազգային ակադեմիական թատրոնում Այգեք Պարարվեստի ստուդիան ելույթ կունենա Heritage Պարարվեստի դպրոցի հետ համատեղ մենահամերգով։ Մշտապես մասնակցում եք նման մրցույթներին, թե պարզապես վստահեցիք Heritage-ին։ Մասնակցում ենք, բայց ոչ բոլոր տեսակի հրավերներին եւ բոլոր համերգներին, քանի որ նշեմ ցավոք սրտի, հատկապես Հայաստանում շատ քիչ են լինում հետաքրքիր եւ կազմակերպված փառատոններ,
ինչի արդյունքում մենք նախընտրում ենք մասնակցենք կազմակերպած եւ հետաքրքիր փառատոններին, որտեղ արդյունքը կոգեշնչի երեխաներին, ղեկավարին, ծնողներին։ Կազմակերպիչների մասին ինչ կասեք։ Կազմակերպիչների մասին շնորհակալության խոսքեր ընդամենը, շատ հրաշալի աշխատանք են կատարել իրենք։ Հարցը մենակ նվիրատվությանը չի վերաբերվում, հարցը վերաբերվում է նմանատիպ հրաշալի կազմակերպված փառատոնին, որը ես նշեցի, որ Հայաստանում պիտի շատ լինեն։ Ուրեմն այս պրոյեկտը սկսվել է 1 տարի առաջ, այսինքն գաղափարախոսությունը ձևավորվել է տարվա ընթացքում եւ այսօր ի երջանկություն մեզ բոլորիս, իմ հայոց ազգին եւ իհարկե ամբողջ աշխարհին, այսօր տեսանք հայ արվեստը իր վերելքի մեջ։ Սպասումները որքանով արդարացվեցին, այնինչ ակնկալում էիք այս փառատոն մրցույթից եղավ։ Այո, ուրեմն արդեն երկրորդ փուլ էին անցել 8 լավագույն խմբերը, որոնք մեզ դիմել էին, եւ ես շատ զարմացած եւ հիացած էի իրենց պարարվեստով, ասեմ, որ երեխաները շատ ոգեշնչված էին։ Իհարկե, ինչպես նշեցի, բեմահարտակի վրա չկան հաղթողներ կամ պարտվողներ, ուղղակի կան մրցանակիրներ։ Ուրեմն առաջի տեղի մրցանակը նաև կմասնակցի մեր հաջորդ համերգին, որը կկայանա օպերայի դահլիճում։ Մենք կբերենք բավականին շատ քանակությամբ երեխաներ Լոս Անջելեսից, մեր աշակերտներն են, իրենց համար այստեղ չեն մեծացել, նույնիսկ իրենց ծնողները Հայաստանում չեն մեծացել, իրենց համար կապ հաստատել հայ պարախմբերի հետ Հայաստանից, դա մեծ ոգեշնչող ֆակտ է։ Եվ ես իհարկե ես ուրախ եմ, որ այսօր այս ամենը կայացավ։ Շնորհակալ եմ ծնողներին, որ բոլոր մարզերից չզլացան, եկան մեր համերգասրահ։ Շնորհակալ եմ կազմակերպիչներից, շնորհակալ եմ այն բոլորից, նաև քեզանից, իմ իհարկե գեղեցկուհի հաղորդավարուհիներից, որ կարողացան երկու լեզվով այս հաղորդումը վարել եւ երեկոն վարել։ Ես շատ հուզված եմ։ Նայն է բոլորի խմբերի մասին էիք ջերմ խոսքեր հնչեցնում բեմահարթակից, որքանով էր բարդ, հա, կատարել այս ընտրությունը եւ ընտրել 8 պարախմբերից 3-ին։ Ասեմ, որ ունենք 4 կատեգորիա եւ ունենք 4 ժյուրի անդամ եւ ունենք 3 պար 8 խմբերից։ Բալերը 1-ից 8-ն էին եւ ամենաբարձր բալի հարկե բոլոր պարի մեջ 8-ն էր։ Իմ կատեգորիայի դեպքում, որը ես էի գնահատում, ես բոլորին սկսեցի 8 նշանակել, հուզված էի, հետո հասկացա, որ այդպես ուղղակի չի լինի, եւ իհարկե եթե ես լինեի միայն ժյուրին, երևի բոլորը կհաղթեին։ Ես հուսով եմ, որ բոլորը կհաղթեն ապագայում, իհարկե դա հաղթանակ է, լինել բեմի վրա դա արդեն ինքը հաղթանակ է։ Գագիկ, նախ շնորհավորում եմ, որ փառատոնի վերջո կյանքի կոչվեց, կազմակերպչական բավական ծանր բեռ էր ձեզ վրա, ինչպես հաջողվեց հաղթարել եւ արդյոք արդարացվեցին սպասումները։ Սպասումները արդարացվեցին, նույնիսկ ինքն պատկերացրածից էլ առավել էր։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ թիմին, իմ ընկերներին, ովքեր օգնեցին այսպիսի կազմակերպված հրաշք փառատոն կայացավ։ Ուզում եմ նաև ողջունել բոլոր մասնակիցներին, որոնք կյանքի կոչեցին այս փառատոնը իրենց հրաշք պարերով եւ նարինեին, Heritage դպրոցին, Լոս Անջելեսի սաներին։ Եվ որպես պարուսույց ինչպես կգնահատեք, հա, հայաստանյան մարզային պարուսույցների կատարած աշխատանքը։ Նախ ասեմ, որ բոլորի աշխատանքները փայլուն էին։ Ես ինքս հրաժարվել էի ժյուրիի կարգավիճակում դինելուց, քանի որ նրանք բոլորը հավասար են ինձ համար։ Ես ուրախ եմ, որ մեր շրջաններում, մեր երկրում չկան շրջանի պարողներ եւ Երևանի պարողներ, բոլորը նույն մակարդակի վրա են հրաշք սերունդ ունենք պարային։ Կարող ենք համարել, որ փառատոնի մեկնարկը տրված է եւ մյուս տարի արդեն միջազգային ստանդարտներով եւ ավելի մասշտաբային մրցույթով հա կներկայանա։ Ավելի շատ մեծ են շանսերը, որ մյուս տարի մեր շրջանների երեխաների հետ նաեւ մրցեն օտար երկրա պարախմբեր, ինչու՞ չէ, արդեն կարող են նաեւ այդ ժամանակ դառնա ինքը ավելի միջազգային ստանդարտների վրա եւ մեր շրջանների երեխաները կհամեմատվեն աշխարհի այլ խմբերի հետ։